Ողջույն սիրելի հետևորդներ, ելակեց Թալի շրջանակներում մենք կրկին գտնվում ենք Beauty Academy by Svetlana Stepanian Aesthetic Apparatային Կոսմետոլոգիական Կենտրոնում։ Այսօրվա մեր զրույցի թեման մազահեռացումն է, եւ այս թեմայի շուրջ կզրուցենք Հայաստանի Հանրապետության Կոսմետոլոգների Ասոցիացիայի Ապարատային Մազահեռացման Տրեյներ Սոնա Վարդապետյանի հետ։ Ողջույն Սոնա։ Այսօրվա թեման շատ հետաքրքրող թեմա է, հա՞, շատերի մոտ։ Նախ եւ առաջ կխնդրեմ խոսենք մազահեռացման եւ մազաոչնչացման տարբերության մասին։ Մազահեռացումը հիմնականում, օրինակ, դա սափրելն է, շուգարինգ մազահեռացումն է, որը որ ապահովում է ժամանակավորապես էֆեկտ։ Իսկ մազաոչնչացումը կատարվում է հատուկ ապարատների միջոցով, որը որ ապահովում է երկարաժամկետ կամ վերջնական մազերից ազատվելը։ Այ հետաքրքիր է, հա, կան մարդիկ, ովքեր մազաոչնչացման են դիմում, գնում են ինչ-որ ապարատներից օգտվում են, բայց հակառակ էֆեկտ է լինում, այսինքն մազածածկույթը ավելանում է։ Այ ինչպես հասկանալ, հա, ինչ անել, որպեսզի նման փաստի առաջ չկանգնել։ Շատ լավ, որ նշեցիք տվյալ հարցը, որովհետև այսօրվա դրությամբ շատ-շատ են դիմում տվյալ հարցով, որ մենք դիմեցինք եւ հիմա ավելի հակառակ էֆեկտ ստացանք։ Կոնկրետ այս դեպքում ես առաջարկում եմ դիոդային մազահեռացումը, որը իմ փորձով վստահ եմ, որ տվյալ հատվածները, որոնք որ շատ պրոբլեմատիկ են եւ որոնք որ հակում ունեն շատանալու, որոշակի մեթոդով, որոշակի տեխնիկայով մենք այսօր հնարավորին ենք դարձրել, որպեսզի ազատվենք ու նման խնդիրներ չունենանք։ Այկայ այնպիսի ապարատ, որ գիտենք 100%-անոց լավ, 100 չէ, գոնե 60%-անոց էֆեկտ կստանանք։ Կա այդպիսի ապարատ, որը որ հաստատ 60 չի, 80 եւ 90, որը որ ես ինքս աշխատում եմ բավականին երկար տարիներ, խոսքը 6-րդ սերնդի Dewice Quattro լազերային մազահեռացման սարքի մասին է, որը որ ներկայացումը միայն Սվետլանա Ստեփանյան էսթետիկ կենտրոնում։ Կխնդրեմ խոսեք այն ապարատի մասին, որ քիչ առաջ նշեցիք, ի՞նչ ապարատ է, ի՞նչ ֆունկցիայով է աշխատում, որ մաշկի տիպերը կարող են օգտվել։ Կարող են օգտվել բոլոր մաշկի տիպերը, ալպինոսից մինչև աֆրոֆոտոտիպ, ապահովում է գերազանց արդյունք։ Միակ ապարատն է, որ եւ աշխատում է առանձին եւ դիոդային համակարգով եւ 3D 3 համակարգով, հիբրիդային, այսինքն եթե դիոդայինը նախատեսված է մինչև 1-4 ֆոտոտիպերի համար աշխատանքը, հիբրիդայինը նեոդիմային լազերի շնորհիվ, որի խորությունը որ 1064 նանոմետր է, թույլ է տալիս մեզ աշխատել անգամ աֆրոֆոտոտիպի հետ։ Մենք միակ էսթետիկ կենտրոնն ենք, որը աշխատում է ապարատների արտադրման գործարանների հետ, որոնք որ հենց կոնկրետ մեր համար արտադրում են տվյալ ապարատը, որը որ թույլ է տալիս աշխատել դիոդային մազահեռացումը առանց սափրելու։ Այսինքն դիոդային մազահեռացման վերաբերյալ բոլորս գիտենք, որ արտադիր պայմանը, երբ որ պետք է սափրած լինի, մազածածկույթ պետք է չլինի, որպեսզի էֆեկտիվ լինի։ Հիմա դուք ապահովում եք նույն էֆեկտը առանց սափրելու, ճիշտ հասկացա՞։ Այո։ Ուղղակի տեսեք, դա ոնց է կատարվում։ Դա կատարվում է այն դեպքում, երբ որ հաճախորդը ունենում է որոշակի պրոբլեմատիկ հատվածներ։ Դա չի վերաբերվում ամբողջ մարմնին կամ ամբողջ ընթացակարգի մասին։ Ընթացքում, եթե լինում են պրոբլեմատիկ զոնաներ, որոնք սեանսների ընթացքում իրենք մազարմատը մնում են նույն ձև, ոնց որ կար, տվյալ դեպքերում սկսում ենք աշխատել մեր մեթոդով, որը որ բավականին էֆեկտ է տալիս։ Եվս մեկ հարց ունեմ, քանի որ շատերին կհետաքրքրի, հա, մասնագետներին, ովքեր այս գործով զբաղվում են, դուք վարում եք սեմինարներ, այսինքն ովքեր տեղյակ չեն, հա, այս նոր ապարատի մասին, կկարողանան սեմինարների միջոցով հասկանալ, իրենք էլ արդեն փորձեն ձեռք բերել։ Այո, իհարկե, Հայաստանի Կոսմետոլոգների Ասոցիացիայի կողմից մոտ ապագայում սպասվում է նման մաստերկլաս սեմինար, որտեղ մանրամասների համար արդեն կարող են դիմել ասոցիացիային եւ տեղեկություններ ստանալ։ Շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։